Rus İranakan razmakan hamagotsaktsyunə vorakapes nor pul e tevakoxum. Եթե մինչ այժմ այն բնթագրվում էր որպես ռազմատեխնիկական համագործակցությամբ, ապա այսօր մենք գործ ունենք փաստորեն ռուս-իրանական օդատիեզերական համագործակցության ձևաչափի հետ։ Այս դեպքում հաշվի առնելով Սիրիայում տեղի ունեցող վերջին տարիների ընթացքում հաբեկչական գործողությունները եւ Ռուսաստանի ներգրավումը այդ գործընթացին ճնշելու տեսակետից Հաստորեն ռուսական կողմը կարողացել է Իրանի համադան ռազմական օդանավակայանից թռիչքներ վերցնել եւ ճնշել սիրիական ահաբեկչական խմբավորումներին Հալեպում, Իդլիբում, Դերզորում։ Խնդիրը ունի նաեւ պատմական նշանակություն այն տեսակետից, որ եթե մինչ այժմ, ինչպես նշվեց, նրանք հիմնականում համագործակցել են ռազմատեխնիկական բնագավառում, ապա այսօր նրանք համագործակցում են բուն ռազմական ոլորտում։ Ցանկանայի անդրադարձնել եւ կարևորել երեք հիմնական դրույթներ, որոնք ունեն քաղաքական հրատապ նշանակություն։ Առաջինը հետեւյալն է. Հարավային Կովկասում իր դիրքերը ամրապնդելուց հետո եւ ռազմական եւ քաղաքական տեսակետից Փաստորեն ռուսական կողմը այսուհետ իր դիրքերը ամրապնդում է մերձավոր եւ միջին արևելքի երկրներում, մասնավորապես Իրանում եւ Սիրիայում։ Իրանի կողմից սա ինչ որտեղ բացառիկ թույլտվություն է օտարերկրյա որևէ պետության իր տարածքում ռազմական ներկայություն ապահովելու տեսանկյունից, եւ ռուսական կողմի սա փաստորեն քաղաքական եւ դիվանագիտական հաջողությունն է։ Իրանական կողմի համար սա ևս կարևոր նշանակություն ունի այն տեսակետից, որ իրանական կողմը ձեռք է բերում մեծ ազդեցիկ լծակներ տարածաշրջանում իր հեղինակությունը էլ ավելի ամրապնդելու, հատկապես ռազմական տեսակետից։ Անդրադարձ կատարելով հաջորդ կարևոր հարցին, թե որքանով դա կարող է անդրադառնալ կամ նպաստավոր դառնալ Հայաստանի Հանրապետության համար, պետք է նշենք հետևյալ իրողությունը։ Հաշվի առնելով, որ Հայաստանի Հանրապետությունում գտնվում են ռուսական ռազմաբազաներ եւ հայ-ռուսական ռազմաքաղաքական համագործակցություն ունի երկար դարերի պատմություն, տվյալ դեպքում տարածաշրջանում Հայաստանի ռազմաքաղաքական դաշնակից Ռուսաստանի ամրապնդվելը եւ ծավալվելը նպաստավոր է եւ քաղաքական եւ ռազմական տեսակետից Հայաստանի Հանրապետության համար եւս։